Մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, Օրենքինս ես, Սուրբ Ելիցի անուն քո, եկես սեարկայություն քո, ելիցին գամ քո, որպես երկինս և երկրի, վստահ մեր հանապազոր, ուր մեզ այսօր, և թող մեզ սպարտիս մեր, որպես և մենք թողում մերոց պարտավորած, և մի կանես մեզ փորձություն, այլ փրկյաց մեզ իջարել, Նիկոյակայություն և զորություն և փառք հավին դրանց, ամեն։ Երթայքի խաղաղություն և Տերն մեր Հիսուս Քրիստոս եղիցի ձեզ ընդամենեսյանդ, ամեն։ Սիրելի հայրենակիցներ, 5-րդ դարից սկսած մենք հայտնի խոսք ունենք, որ մահ ոչ իմացյալ մահ է, մահ իմացյալ անմահություն։ Մահը, որ չգիտենք, որ գալիս է բնական ճանապարհով մահ է, իսկ գիտակցված մահը դա անմահություն է։ Սա Եղիշե պատմիչ ասել է Սուրբ Վարդանի և 1036 վկաների համար, որոնք իրենց կյանքը զոհաբերեցին հայրենիքի և Սուրբ հավատքի համար։ Եվ այսօր այս պահին ես պիտի բոլորիդ հրավիրեմ, ոտնկայս մեկ րոպե լռությամբ հարգելու մեր նորորյա 1000 վկաների, 1000 զինվորների հիշատակը, որոնք տակավին իրենց թարմ արյունը հեղեցին մեր հայրենիքը պաշտպանելու համար։ Սիրելիներ, պատմությունը կարծես թե կրկնվում է և 100 տարի առաջ այն իրադարձությունները, որ տեղի ունեցան մեր հայրենիքում, երբ միևնույն թշնամին իր հայատյաց մեզ բնաջնջելու ծրագրով իր պիղծ յաթաղանն էր բարձրացրել մեր ժողովրդի գլխին, այսօր նույնը շարունակվում է։ Եվ 100 տարի առաջ, երբ որ Սարդարապատի մատույցներում մեր ժողովուրդը կանգնեցրեց թրքական բանակները, այդ ընթացքում մեր ժողովուրդը համախմբված էր և հայ եկեղեցու ղողանջները շարունակաբար հնչում էին և նրանց ղողանջը դադարեց մինչև հաղթական ավարտը։ Եվ մեր նորագույն հերոսապատումի սկզբից Վեհապար Հայրապետի հրահանգով մեր եկեղեցիների բոլոր զանգերը յուրաքանչյուր օր ղողանջում են և պիտի ղողանջեն, երբ մեր ժողովրդին ավետվի հաղթական ավարտը։ Մեր արցախյան լեռներում, երբ մեր բանակը, մեր զինվորները իրենց խորտակիչ և ջախջախիչ հարվածներով խաղաղություն կպարտադրեն թշնամուն։ Եվ այսօր այստեղ մենք ևս և յուրաքանչյուր կիրակի հավարտ պատարագի պիտի ղողանջենք մեր եկեղեցու զանգերը։ Այժմ կհնչեն զանգերը, բայց թող ձեր հոգու զանգերը որպես աղոթք վեր բարձրանան,
դառնան բռունցք մեր հայրենիքի պաշտպանության համար։ Միանանք մեր քույրերին եւ եղբայրներին այս զանգի ողանջներով։ Սիրելի հայրենակիցներ, այժմ պիտի աղոթենք մեր նահատակ եղբայրների հոգիների խաղաղության համար։ Բայց մի աղոթքը երկու բառով ցանկանամ իմ մտքերը փոխանցել ձեզ։ Այսօր խաչի տոնն է։ Մեր եկեղեցին տոնախմբում է խաչի հերթական տոներից։ Ինչպես մեր սիրելի Տեր-հայրը իր խոսքում նշեց, բացատրեց, խաչի խորհուրդը, խաչը չարչարանքի խորհրդանիշ ունի, մահվան խորհրդանիշ ունի, անհավատների համար, բայց մեզ քրիստոնյաներիս համար խաչը կյանքի հարության խորհրդանիշ ունի։ Հիսուս Քրիստոս խաչվեց, բայց հարություն առավ, եւ ինչպես մեր շարականն է ասում, իր մահվով մահը հաղթեց։ Ահավասիկ այսօր եւս մեր եղբայրները, մեր քույրերը հայրենիքում կրում են ծանր խաչը, բայց նրանք խաչվելով կյանք են պարգևում նոր Հայաստանին, հզոր Հայաստանին, հզոր Արցախին եւ միացյալ Հայաստանին։ Ինչպես ծորենի հատիկը ավետարանի մեջ ընկնում, մեռնում է նոր ծիլ է տալիս։ Մեր նահատակ եղբայրների անունը, արյունը նոր կյանք է պարգևելու եւ պատիվ է այն հայորդու համար, որ կարողանում է իր առավելագույնը տալ բասն հայրենիաց։ Եվ այսօր սրբությամբ, հպարտությամբ եւ արիացյալ ոգով պիտի հիշենք անուն այն հայորդիներին, ովքեր իրենց կյանքը ընծայաբերեցին հայրենիքի սուրբ զոհասեղանին, փառք պատիվ եւ խոնարհում նրանց անմար հիշատակին։ Սիրելիներ, մեկ ամիս է, որ մենք թեև ֆիզիկապես գտնվում ենք հայրենի եզրերից հեռու, բայց մեր հոգով, մտքով, մեր ամբողջ էությամբ հայրենիքի հետ ենք։ Սրանից 3 տասնամյակ առաջ եւ Արցախյան ազատամարտի տարիներին մեր ժողովուրդը հաղթական հրադադարի պայմանագիր կնքեց, թշնամին ոչ թե այդ ժամանակը օգտագործեց իրապես լծվելու խաղաղության բանակցություններին, այլ այդ ժամանակը օգտագործեց զինվելու, այդ ժամանակը օգտագործեց պատրաստվելու, այդ ժամանակը օգտագործեց իր հասարակության մեջ թույն սերմանելու հայության հանդեպ եւ այսօր իր ոչրագործ ձեռքով փորձում է պատմության ընթացքը փոխել հօգուտ իրեն, որը արդեն իսկ մեր զինվորների, մեր բանակի, մեր ժողովրդի, Հայաստանում ապրող ժողովրդի գործուն մասնակցությամբ եւ մեր սփյուռքի աջակցությամբ արդեն իսկ ծախողել է։ Եվ մենք
ընթանալու ենք հաղթանակների ճանապարհով եւ արդեն սկիզբն է հաղթանակների։ Այսօր այս առիթով ես կարճ երկու կարևոր պատգամ ունեմ։ Այսօրվա հրամայականն է յուրաքանչյուրիս, որ մեկ կողմ դնենք մեր զգացումները, մեր էմոցիաները, ունեցած ակամա եւ ակամա տարաձայնությունները եւ դառնանք միասնական եւ մեկ բռունցք։ Ոչինչ կարող ենք փոխել, եթե միասնական չլինենք։ Եվ մենք այս գոյամարտը կհաղթենք, եթե բռունցք դարձած հետևողականորեն աշխատենք հանուն մեր հայրենիքի։ Պատերազմը ընթանում է Արցախյան լեռներում, բայց նաև պատերազմը տեղի ունենում քարոզչական դաշտում, տեղեկատվական դաշտում, միջազգային հարաբերություններում։ Եվ այսօր մենք միասնաբար առաջին հերթին կոչված ենք պատռելու թշնամու կեղծիքը, որպես լույսի որդիներ, լուսավորելու մարդկանց միջազգային հանրության խաղաղ միտքը ցույց տալու նրանց ճշմարտությունը։ Եվ երկրորդ, որքան հնարավոր է կանգնելու մեր հայրենիքի կողքին, աջակցելու նյութապես եւ բարոյապես։ Սիրելիներ, այս մտածումներով հրավիրում եմ ձեզ աղոթքի մեր զինվորների հոգիների խաղաղության համար։ Եվ ևս խաղաղությանս դեր աղաչեցու կնգալ գեցո եւ ողորմյա։ Օրդություն եւ փառք, հոր եւ որդու եւ ողջույնը քո, այժմ եւ միշտ եւ ամենայն սարքերից ամեն։ Հրահանգիստ եւ ողորմություն եւ մեզ մեղավորած շնորհաստողություն հանցնած Եվ ևս խաղաղությանս դեր աղաչեցուք, վասն հանգության հոգվոցն աղաչեցուք սպրգիչն մեր Քրիստոս, զիսնոսան դարդարցն դասեսցե եվս մեզ գեցուսե շնորհի ողորմության յուրով, ամենակալ Տեր Աստված մեր գեցո եւ ողորմյա։ Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Քրիստոս որդիացնող, անուխակալ եւ բարեգութ, գտած բարեփական սիրով Եհովի Սամուրեն ընտեցյալ ծառայի կազմի սայոց,
Եվ մանավանդ Իշայի ողորմյալ, նահատակյալ Դամենային ըսվայից զինվորած և կամավորած Սոպիսն, որ երկու կյանց յուրյանց, վասն պաշտպանության հայրենյաց և վասն հայրենյաց հայրենի սրտուկյանց։ Հայրեց Դամենային քաղաքացիած, որ սպանվեցան, իբրև հետևանք թշնամական գնդակոտությանց և անմարդկային վերաբերությանց։ Իրենց բնակության բայես երբեր Իշյան է, Ալիկու Կոզանյան, Ալեն Կոզանյան և Ալադյան երդասանած ամենայն հետերոս։ Եվ Իշյան է, բոլոր անոնց, որ նահատակեցան բաց նահատո և բացն հայրենյաց, երբ ողորմյան մնություններ։ Իշյաց ոսահավորմեցի գալստյան կայությանքով, երբ արարժանի ողորմության, հավության և կողության մեղած, դասավորյան ու պայծարացող սուրպս ու պայծակողմյան հասում, զիրգու ես տեր և արարիտ ամենեցում, դատավոր կենտանյաց և երբ չես վայրենվար իշխանություն և պատիվ, այժմ և միշտ և հավիդյան սամիդրից։ Օրդնյա Ռելի հայրենակիստներ, այսօրվա օրքին անձնապես ես նաև նամակներ եմ ստացել, որ մեզ միացել են Անգլիայում հույն եկեղեցիների առաջնորդներ, ինչպես Կարդինալ Նիկոլս, հույն եկեղեցու առաջնորդը, Քենթերբերի արքեպիսկոպոսը, բայց նաև գիտենք, որ հավատքը, ինչպես Առաքյալն է ասում, առանց գործերի մեռած է։ Եվ այս առիթները մենք օգտագործում ենք այս հավաքները նաև ձեզ տեղեկացնելու առաջիկա անելիքների և ծրագրերի մասին։ Հիշենք, որ յուրաքանչյուրս զինվոր ենք և հայությունը ոչ թե 150,000 է Արցախում կամ 3 միլիոն Հայաստանում, այլ 10 միլիոն հայություն է, որ բռունցք է դարձած այսօր։ Եվ մենք միասին ենք։ Արցախցիներին չի լինի հաղթել, որտեղ արցախցիները իրենց էության մարտիկներ են։ Երբեք հայը Արցախը չի եղել նվաճված։ Այստեղ մենք ունենք ներկայացուցիչ Արցախի մելիքական ընտանիքներից, որոնք մինչև 20-րդ դար ապրել են, շարունակում են ապրել և վստահ եմ քրիստիան վերադառնանք Արցախ հաստատելու ձեր իրավունքները։ Այստեղ նաև մեզ հետ են այսօր մեր Հայաստանի Հանրապետության դեսպանության ներկայացուցիչները, Հայաստանի Հանրապետության դեսպանության գործերի ժամանակավոր հավատարմատար Գագիկ Կիրակոսյանի գլխավորությամբ և այստեղ է նաև բրիտանահայ համայնքային խորհրդի ատենապետ մեր սիրելի Արմանդ Աբրահամյանը և երկուսով պիտի գան այստեղ խոսքով դիմեն ձեզ, նաև ներկայացնեն, թե ինչ ունենք, ինչ անելիքներ ունենք և ինչ ծրագրերով պիտի առաջ արժանանք։ Շնորհակալություն, պիտի խնդրեմ հերթով ժողովրդին ձեր խոսքով։ Սիրելի հայրենակիցներ, այսօր ես ճիշտ ասած դեսպանության կողմից չէինք ուզում որևէ խոսք ասեինք, հատկապես որ Սրբազան հայրը ամենը ասեց, ինչ որ մենք նաև կուզենայինք կարող էինք ասել, բայց տեսեք, որ մեկ ամիս է շուրջ Հայաստանը, հայ ազգը, Արցախը և Հայաստանի Հանրապետությունը կռվում է, պայքարում է և դիմագրավում է երեք ուժի դեմ։ Խոսքը գնում է Ադրբեջանի, Թուրքիայի և ահաբեկչական խմբերի, չնայած և առաջի երկուսը ոչինչ են ահաբեկչական, պետական ահաբեկչական դրսևորում։ Պետք է ասել, իրոք մենք մեծ վնասներ և կորուստներ ունեցանք, ծանր դա մեզ համար, չնայած մենք պատրաստ էինք, բայց ամենայն դեպս այս անավասար պայքարի մեջ մենք չպարտվեցինք, մենք դիմագրավեցինք և նույնիսկ հաղթեցինք, որովհետև այս ոչ միայն մարտական և ռազմական հաղթանակների
արդյունք է դա իրապես բարոյական արդյունք է, որ թույլ է տալի մեզ ասել, որ մենք ոչ թե պարտվելու ենք, այլ հաղթելու ենք։ Դա է մեզ իրոք տալիս այդ հնարավորությունը ունենալ արտահայտել այդ միտքը, որ մենք հաղթել ենք ինչ առումով, որովհետև ժողովուրդը, որը պատրաստ չի պարտվել, հաղթած է։ Իհարկե մենք այսօր առաջի հերթին եկել ենք խոնարհվելու եւ մեր եղբայրական ծնողի զգացումները կիսելու ձեզ հետ եւ խոնարհվելու մեր գրած զոհերի մեր նահատակված եւ երիտասարդների եւ բոլոր սերունդների, որոնք այսօր գտնվում են Արցախում։ Մենք այսօր նաեւ այստեղ ենք, որ շնորհակալություն հայտնենք մեր ժողովրդին, որոնք միասնական ուժով կանգնեցին իրենց ժողովրդի երկրի համար իրեն ուժը եւ բոլորը ինչ որ հնարավոր է այսօր տալով հաղթանակի համար։ Այսօր իրոք մենք կարող ենք ասել, որ այս պատմության էջը չի փակվել, դեռ որ շուտ է խոսել հաղթանակի համար, չնայած բարոյական հաղթանակը արդեն մենք ունեցանք, բայց աշխատանքը լինելու է շարունակական։ Այսօր մենք հասկանում ենք, որ մենք նոր խոսք ունենք ասելու աշխարհին, ինչպես մեր կեղծ հարևանները ասում են, որ մենք գտնվում ենք նոր իրականության մեջ, նոր իրականության մեջ գտնվում ենք նաև մենք, որովհետև մենք արդեն նոր պահանջներ պետք է ներկայացնենք եւ հարևաններին, որոնք փորձում են խախտել մեր անդորը եւ իրականացնել դարերով ցանկացած իրենց ծրագրերը, բայց նաև համայն աշխարհին։ Եվ դրա համար շնորհակալ ենք նախ եւ առաջ մեր բանակին, մեր երեխաներին, որոնք ցույց տվեցին ամենաբարձր արեական օրինակը, եւ շնորհակալություն ասել մեր ժողովրդին եւ հավատացնել իր մեկմիան եւ ամուր կանգնել, որ մենք իրոք հաղթելու ենք, մենք չենք պարտվելու, ուրեմն մենք հաղթելու ենք։ Շնորհակալություն։ Սիրելի հայրենակիցներ, շատ երկար չպետք է խոսեմ, պարզապես կուզեմ ամենին տեղեկացնել մեր անցյալ եւ գալիք ձեռնարկների կապակցությամբ ինչեր են կատարվել եւ ինչեր են ծրագրվում։ Բարբերաբար փորձեր ենք այս տեղեկությունները փոխանցենք, բայց լավ առիթ է նորեն վերհիշենք։ Ներկայիս մեր համայնքի բոլոր հայրենակիցների միջոցով գույքերի հավաքել ա եղել եւ սրանք կարողացել ենք երկու տարբեր առիթներով փոխանցենք Հայաստան եւ համապատասխան կազմակերպությունների միջոցով սրանք ծրվում են այդ բաժիններում, որ գարիք կա, իրար վրա մոտ կարամ ասեմ 3 տոնից մասամբ մեկ քիչ ավել հագուստներ եւ տարբեր պիտույքներ, բժշկական դեղորայք, գործիքներ եւ այլն փոխանցվել է։ Ներկայումս այս աշխատանքը շարունակվելու է, բայց պետք է այս առնվազն ժամանակավոր կասեցնենք գալիք շաբաթվա վերջին։ Մինչև այն, եթե որևէ մեկը կցանկանա մաս կազմի, բաներ ունեն, կուզեմ փոխանցեմ, ըստ այդ ցանկերին, որ տարածվում է, կընդունվեն մինչև շաբաթ օրը եւ դրանից հետո կպատրաստենք այն ինչ-որ ներկայումս հավաքվելը ուղարկելու Հայաստան։ Աշխատանք չի փակում այդով։ Գույքերի ցանկի կողքին նաև կան որոշ բժշկական պիտույքներ, գործիքներ, որոնք չի կարելի դեռևս գոյացնել կամ առնել Հայաստանում, փորձում ենք կենտրոնացնել մեր աշխատանքը այդ պիտույքների եւ գործիքների գնմանը եւ դրանից հետո մեր կենտրոնացումը ելնելու է հիմնականում դրանց վրա։ Անմիջական աշխատանք, որ սկսվելու է, լինելու է փորձ, որ 2 ամբյուլանսներ մեր համայնքի կողմից
կարողանանք ապահովենք, որովհետև ներկայումս Հայաստանում խիստ պահանջ կա ամբյուլանսների, թե պատերազմի բերումով եւ թե միաժամանակ ինչպես տեղյակ եք, ինչպես աշխարհի մյուս երկրներում COVID-ի պարագան բավական բարդանում է, վարակումը թիվը բարձրանում է եւ կարիք կա հարմարությունների։ Մենք կենտրոնանալու ենք միաժամանակ օգտակար հանդիսանանք այդ ուղղությամբ եւ թե ռազմական ճակատի վիրավորների եւ դեղորայքի գույքերի իմաստով։ Անչափ կարևոր է մեր համայնքի միացյալ օժանդակությունը այս ուղղությամբ, դրամահավաքները պետք է շարունակվեն, մի հատ նոր դրամահավաքի հայտարարություն կելնի կենտրոնացած այդ ամբյուլանսների գնման, որը մեկը արդեն աշխատանքը սկսվել է մեր սրբազան հոր առաջնորդությամբ, որ պետք է գոյացնի գումարը մեկ ամբյուլանսի եւ համայնքը հույսով կարողանա բավարար դրամահավաքի երկրորդ ամբյուլանսի մանրամասնությունները մենք փոխանցենք, ինչ գումարի է նայում եւ ինչ միջոցով կարող եք օժանդակեք այդ աշխատանքը։ Բացի այս կա մեր ընդհանուր հիմնադրամի դրամահավաքը, որը պետք է շարունակվի, գիտեք վնասները եւ պահանջները բավական շատ են եւ երկար վազքի վրա մենք պետք է փորձենք մեր նյութական օժանդակություն կատարենք մեր հայրենիքին եւ Արցախին այդ միջոցներով։ Սրա կողքին աշխատանքներ են տարվում public relation, քաղաքական lobbying, ցույցեր եւ տարբեր ձեռնարկներ, որ կատարվում է ավելի մանրամասնությունը, երբ որ ծրագիրները ավելի մոտ են գործադրման կհայտարարվեն, բայց պետք է խնդրեմ մեր բոլորի մասնակցությունը այս ձեռնարկներին, որտեղ թիվը հիմնականում մեծ ազդեցություն ունի իր արդյունքին։ Երբեմն պայմանների բերումով այս ձեռնարկները գնում են շաբաթվա մեջ, սրանք ամենը հիմնականում փորձում ենք համապատասխանենք, որ ինչը ամենամեծ ազդեցություն կունենա այդ ձեռնարկի գործադրման, բայց կարելի է չափ խնդրենք, երբ կարող եք քաջալերեք եւ մասնակցեք բոլոր այս ձեռնարկներին։ Ես շատ օտար բան չունեմ այս վարկյանին ասելու, եթե հարցումներ կան, որ օգնամ փորձեմ պատասխանել։ Չկա։ Անչափ շնորհակալ։ Սիրելիներ, այսքանով կամփոփենք այսօր, բայց վստահ ենք միասին կապի մեջ պիտի լինենք եւ ձեզ պիտի հրավիրեի դուրս գալուց յուրաքանչյուրը մեկ մոմ վառել իշատակ մեր զինվորների ամենակարևորը ձեր մեջ տրամադրեք հաղթական զգացումները, թե իրականությունը դժվար է, բարդ է, խնդիր է, ծանր է, հատկապես մենք այսօր Հայաստանի հետ կապը մեծ է, տեղեկատվական դաշտում ինֆորմացիայի հոսքը մեծ է եւ իրական աչքերով պիտի տեսնենք իրերը, որ հեշտ չէ, բայց նաեւ պետք է համարձակությամբ լծվենք եւ յուրաքանչյուր դժվարություն իր հետ բերում է նոր հնարավորություններ եւ մենք միասնական աշխատանքով պիտի վստահաբար հաղթենք։ Աստված թող ամենքին պահպան լինի առաջին հերթին մեր զինվորներին, ովքեր որ առաջնագծում են, մեր այդ հայրենակիցներին, որոնք ակամա սահմանապահ են դարձել, խաղաղություն մեր երկրին, մեզ համբերություն, սառնասրտություն, որպեսզի կարողանանք այս փորձությունը հաղթանակով հաղթահարել։ Եթե միասնական լինենք, նորից ենք կրկնում։ Միմյանց հետ գործակցենք, միմյանց լսենք եւ նաեւ ամենակարևորը համբերությամբ լծվենք, վստահ եմ հաղթենք, որովհետեւ թշնամին ոչ միայն հետաքրքրում է մեր սահմանները, այլ նաեւ մեր նյարդերը։ Եվ սա շատ կարևոր է։ Եվ այս ընթացքում գործնական առումով ուզեմ ձեզ ասել, որ կարող եք, հնարավոր է, որ ունեք ազգականներ, ունեք բարեկամներ, որոնք առաջնագծում են, եթե որ
խորհրդատվության զրույցի հոգեբանական առումով աջակցության կարիք ունենաք, մեր հոգևոր հայրերին ծանոթ եք եւ մեր Տեր նշանը, որ այս եկեղեցում է սպասավորում իր հեռախոսի թիվը կարող եք վերցնել եւ օրվա ցանկացած բանի թե իրեն, թե ինձ կարող եք այս հարցով դիմել։ Եվ ինչպես ընդունված է ասել, ոգով եղեք, համարձակ եղեք, սա ռուսերեն դուխով բառի թարգմանությունն է, եւ մենք հաղթելու ենք, Աստված մեզ պահապան։ Իսկ ձեզանից նրանք, ովքեր որ կօգնեն, կցանկանան աջակցել ծրագրերին, այնտեղ Արթուր Ասատրյանն է կանգնած, մոտենան իրեն, ինքը ձեզ մանրամասներ կասի, թե ինչպես կարող եք աջակցել։ Կանգնենք պահպանիչ աղոթք։ Պահպանիչ եւ ույս հավատացելոց Քրիստոս Աստված մեր, պահյա, պահպանյա եւ օրհնյա, զազգս հայոց, ըստ պայքարող մանկունս սորին, ընդհովանյա սուրբ եւ պատվական խաչի ութքովի խաղության։ Փրկի ազատյա հերևելի եւ աներևութ թշնավուն, արժանավորյա գողության փառավորելս քեզ ընթոր եւ ընթոքուն ցերկով, այժմ եւ միշտ եւ ավտյանս ավտելից ամեն։